Որ վերեն որևէ մեկի հետ հանդիպելու, ոչ էլ վերևից որևէ մեկը իջնում է իրանց հետ հանդիպելու, անելանելի վիճակում են ու կրկնում եմ, այդ շենքը մազից է կախված եւ ցանկացած պահի կարա շենքը փլուզվի ու ողբերգությունը անխուսափելի է լինելու, չհաշված որ այդ պայմաններում արդեն ձմեռ է ու խոնավության այդ պայմաններում որ շենքը գտնվում է, մարդիկ տարբեր շատ ծանր հիվանդություններ են ձեռք բերել, նաև այդտեղ բնակվում են երեխաներ, ու հետևանքները արդեն կարելի է պատկերացնել, թե ինչ կլինի, եթե մարդիկ շատ մոտ ապագայում չտեղափոխվեն նոր բնակարաններ։ Ուրեմն Վարդաշենի հանրակացարանների վթարային շենքերի բնակիչներն են, ում մոտավորապես 1.5-2 տարի առաջ քաղաքապետարանը, այսինքն 23 թվականի ընտրությունների ժամանակ խոսացել են, որ 1-1.5 տարվա ընթացքում կտեղափոխվեն նոր բնակարաններ, բայց արդեն ավելի քան 2 տարի անցել է, այս մարդիկ չեն տեղափոխվել եւ անդադ տենց խոսումներ, մարդիկ եկել են, դիմել են այստեղ եւ պատասխան չեն ստացել։ Այսօր էլ առավոտյան ժամը 11-ից եկել են կառավարության շենք հանդիպելու պատկան որևէ անձի հետ, սակայն ասել են 20 րոպեից կիջնեն, քանի որ նիստ է տեղի ունենում, նիստը ավարտվել է, հետո ընդմիջում են ասել, ընդմիջումն էլ է ավարտվել եւ ոչ ոք չի իջել նրանց հետ հանդիպելու։ Արդեն քաղաքացիները ստիպված փողոց փակելու միջոցով են փորձում ձայնը լսելի դարձնել։ Թողեք, թող անցնեն այդ դիմացում այլ։ Հարգելի քաղաքացիներ, դուրս եկեք երթևեկի աստիճանաբար։